Բարի լույս սիրելիներս սաստիկ հարբեցող մի март շուն ու կատուներ նրանք ամdataPath իր հետ վիճում են թերենցից ով է ճիշտ լավագույն եւ իսկական անկեր երբ հերթական անգամ мартն ուզեց հարբել կատուն հետնվեց ինչպես միշտ էր ան մի փոր փող չկար եւ իր ծարայությունն առաջարկեց ասելով ինստար շուկա վաճարիր եւ քեզ համար մի շիշ գնի գն, գի, գնի, գնի գնիր իսկ ես իբրև հավատարիմ անկեր կփախչեմ ու կվերադառնամ քեզ մոտ Ասվածը արված էր։ Երբ Մարթը շիշը зерքին դուն վերադարձավ, շունը այնպես գրումրաց, որ Մարթը վախից зерքից գցեց եւ ամբողջ ինին թափվեց։ Նա կատաղած հարցակվեց ու խփեց շան ասելով կսپانեմ քեզ։ И շունը պատասխանեց. «Խփիր, միայն թե մի խմիր»։ Շունը փրկեց կատուն, երբ հաղթանակաստուն վերադարձավ, որ ինքը ጢրոշ լավագույնն ընկերն է։ Նրանք նորից վերադարձան շուկա, նորից կատուն վաճառեց, նորից գինի գնեց ու տուն վերադարձան։ Այս անգամ երբ ուզում գինին ու էր գինին ծածելու խմեր, շունը այնպես հաչաց որ մարդու зерքից այս ճիշտն ընկավ ու կոտրվեց։ Եվ մարդը կատաղած зерքի տակ ինչ որ գտավ, հարցակվեց ու դաժանորեն շանը ծեծեց։ Բայց շունը պատասխանեց ասելով. «Ինչ սپانիր, միայն թե մի խմիր» այդ պահին մարտը լրջացավ առադարձա որ այս շունը իր փրկությունն շուն է ունում եւ շունը ռիսկական ըngեր է եւ շոելոշանը ներգուցուն խնդրեց իսկ ատվին նորից շու նորի կատարու բաճարեց այնքան հերրու որ այլևս չվերադառնա այս պատմությունը մեր մարդկային կյանքի բնական երևույթն է մեր կողքը ամեն օր այսպիսի մարտեր կան կատվի պես մարտիկ ովքեր մեր մեղքերը սխաները գովաբանում ու քաջալերում են եւ ամեն ինչ ասում են որ մենք մեղքից տուր չցնանք մեղքի չանենք մշմնանք եւ կան մարտիկ որոնց մենք չենք նկատում նույնիսկ արհամարում ենք բայց անդադար հսկում են մեզ որբիսի մենք հանկած մեղքի մեջ չհայտնենք մենք նրանց երբեմն վիրավորում ենք ցավեցնում ենք արհամարում ենք նույնիսկ կարող ենք հայոյել բայց այս մարտիկ մեզ շարնակում են սիրել եւ ամեն ինչ անել որբիսի մենք մեղքի մեջ չհայտնվենք Ես մենք ամեն օր այս ընտրության արժեք կանգնած ենք ինչ-որսի ընկերներ ունենալ մեր կողքում մարդիկ ովքեր ժամանակա որ մեր հաջույքի պետքերի համար մեր սխանները գովաբանում են որովհետեւ մենք հավիտենական կորցանում ունենանք թե մարդիկ որ ամեն օր մենք հզգուշացնում են որովհետեւ մենք հանկարծ հավիտենական մահով չվերադառնանք Սատանն էլ այսպես է գործում։ Ամեն ինչ անում է հոգատարությամբ, քնքշությամբ, ասելով որ սա քեզ պետք է, 안րաժեշտ է, դու քեզ համար ես անում, քոնտանիքի, քո կո զավակների համար ես անում, խափիր, գողացիր, կեղծիր, որ պիսի լավ ապրես։ Իսկ Աստված ամեն օր ասում է՝ մի սփանիր, մի գողացիր, մի շնացիր, սուտ մի խոսիր, մի հարբիր, թմրանյութ մի օգտագործիր, հարբեցողությամի զբաղվիր, ոչ մենք ծիրոշն ասում ենք քո ժամանակը ճունենք դու խանգարում ես մեզ թող մենք մեր յերիտաս արդությունն ապրենք մեր կյանքը վայելենք հետո երբ որ պետք լինի այս ամենից հրաժարվենք ուրեմն ամեն օր ձեր շրջապատում փնտրեք ու գտեք այն մարդկանց ովքեր իրականում սիրում են ձեզ այն ընկերները այն հարազատները ովքեր ձեր ցխաները չեն արդարացնի ձեզ կասեն որ դուք մեղավոր եք ուրախացեք սիրեք այդ մարդկանց որովհետեւ այդ մարդիկ ձեզ շատ սիրում են եւ ձեր փրկությունն են ուզում